Ողջույն սիրելի հեռուստադիտողներ, եթերում ազատ շփումն է։ Դե ինչ ազգային ժողովը սկսեց իր վերջին նստաշրջանի աշխատանքները, որը կգնա մինչև սահմանված ժամանակի ավարտը, ինչից հետո նոր ընտրություններ։ Բայց դեռևս աշխատանքի ժամանակահատված կա, ուստի ուշով կհետևենք վերջնական ձևով ընդհանուր հայտարարի գալու համար, թե որ կուսակցությունը կամ խմբակցությունը ինչպես է աշխատել այս 5 տարիների ընթացքում։ Ասեմ, որ մեկնարկը, այսօր աշխատանքային օրվա կամ նստաշրջանի մեկնարկը այնքան էլ հաճելի մթնոլորտում չի սկսվել, որովհետև առավել եւս Հայաստան դեմ պատիվ ունեմ մշտապես լռության բանա հայտարարել իր համար, չգիտեմ, շրջանը հայտարարել, բայց Հայաստան դաշինքը արդեն ֆարս ստարտով սկսեց։ Նախ երկխոսություն գնաց 44-օրյա քննող հանձնաժողովի հրապարակման, չհրապարակման թեմայով, փոքրիկ բանավեճ, քաղաքական բանավեճ, իսկ հետո արդեն դրան հաջորդեց հունվարի 27-ը բոլոր ժամանակների մեր հերոսների համար հանուն պետականության եւ վասն հայրենիած զոհված մեր հայրերի, պապերի, ապուպապերի համար նրանց բոլորի համար հիշատակի օր սահմանել, որտեղ որ Արծվիկ Մինասյանը մի զարմանալի ելույթ ունեցավ, ինչը ամբողջովին անհասկանալի էր եւ անընդունելի։ Այսինքն մարդիկ հստակ ներկայացրեցին երկու դեպքով էլ մարդիկ հստակ ներկայացրեցին, որ այնքան էլ առնչություն չունեն հասարակության տրամադրությունների եւ գիտակցության կառավարման, ինչը շատ անհրաժեշտ է պետականության հիմքում դնելու համար, հա, պետության մեջ անհրաժեշտ է որ լինի առողջ հասարակություն, առողջ մենտալիտետով հստակ ընդգծված պատկերացումներով գոնե որոշակի հարցերի շուրջ ընդհանուր կոնսենսուս ունենալով, որովհետև չի կարող հասարակությունը մտնել հավերժական պայքարի մեջ այնպիսի հարցերի շուրջ, որոնք որ պիտի որ վերջացած լինեն, այսինքն անընդհատ թողնել մի իրավիճակ, որը որ անընդհատ պտտվելու է եւ լինելու են բազմակարծություններ։ Բազմակարծությունը լավ բան է, բայց հստակ բաների շուրջ պետք է հիմնված բան, որովհետեւ եթե հստակ մի քանի գոնե ամուր կարծրացած բան չի լինում, սրա վրա հետո աշխատում են արտաքին ուժերը, սկսելով փորփրել, գտնել այդ թույլ կետերը ու հասարակության մեջ մտցնել պառակտություններ, ինչի արդյունքում էլ ներկայանալ իրենց ուժերով կլինի քաղաքական թե ինչ ձևով։ Հիմա ո՞րն է խնդիրը, օրինակ 44-օրյա պատերազմը քննող հանձնաժողովը աշխատանքներ էր իրականացրել, ես մեկը կողմ էի հրապարակմանը եւ էլի կողմ եմ հրապարակմանը եւ ոչ միայն կողմ եմ, ես որպես քաղաքացի պահանջում եմ դրա առնվազն հրապարակային մասը ոչ գաղտնիության, այն պատառիկները, որոնք որ գաղտնիություն իրենց մեջ չեն պահպանում, դրան գոնե հրապարակվեն։ Ես սրան կողմ եմ, անկեղծ ասած։ Բայց կա դիսկուրս, որ այդտեղ չի ստացվի երևի այդպես, եւ ավելի լավ է, որ ինքը մնա ազգային ժողովում, եւ նրանք, ովքեր կունենան գաղտնիության համար ստորագրած, որ գաղտնիքը չի կարելի, պետական գաղտնիքը չի կարելի լուսաբանել, կարող են ինքնուրույն ծանոթանալ եւ ծանոթ լինելով արդեն այդ հանգամանքին իրենց քաղաքականությունը դասավորեն, հա, ինչը արդեն իր ձևով ազդանշան կլինի, սիգնալ կլինի ժողովրդի համար։ Սա մի քիչ բարդ բան է։ Բայց դա թողնենք։ Հիմա գնում է այդ դիսկուրսը ու Գեգամ Մանուկյանը, ինչի՞ եմ ասած շեշտում Գեգամ Մանուկյանը, որովհետև Գեգամ Մանուկյանը հանդիսանում էր այդ հանձնաժողովի անդամ։ Բացի այդ, այսինքն հրավիրվել է, որպեսզի այդ հանձնաժողովում աշխատի։ Նա հանդիսանում էր անվտանգության այդ հարցերով հանձնաժողովի անդամ։ Եվ նա չի մասնակցել այդ աշխատանքներին։ Այսօր ես վստահ եմ, հեսա դաշնակցությունը, ցած իրենց այդ հռետորական խոսույթը առանց պատասխանի կտեղադրի իր պաշտոնական կայքում, որպեսզի արտերկրի դաշնակները տեսնեն ու ասեն, այ ինչ լավ մերոնք աշխատում են, հա։
պատասխանները իհարկե չեն դնելու, որովհետև պատասխանները պարզապես մերկացնող են։ Ինչին Ալեն Սիմոնյանը ազգային ժողովի նախագահը հստակ հակադարձում է, հստակ պարզաբանում է, որ այնտեղ կան հատվածներ, որոնք որ մարդկանց կարան խոցեն, կարող են շատ ծանր վիճակի մեջ դնել եւ թիրախավորեն անգամ։ Այսինքն կա խնդիր, որ գաղտնիությունը վրան սահմանվում, եթե չլիներ այդ խնդիրը, գաղտնիությունը չէր սահմանվի։ Ասում է գնացեք, ծանոթացեք։ Ու արձանագրվեց, որ ձեզանից ոչ ոք ունենալով այդ հնարավորությունը ծանոթանալու, ոչ ոք չի գնացել ծանոթանա, որովհետև ահագին աշխատանք է արված, ասում քիչ հաստափոր պապկա է ստացվել, էլի։ Ու կոնկրետ բառացած ես բացում նամին, լավ, ես թող մնա հետո կկարդանք, հետո երբ նստաշրջանը ավարտվում է։ Ու եթե դա գաղտնիության տակ մնա, դուք հետո չեք կարող ծանոթանալ, որովհետև չեք լինելու падգամավոր։ Ձեզ ինչ թվում է 26 թվականին էլի գալու եք, էլի տես մի 2 տարի գործի չկաք, հետո մի 2 տարի կաք կյանքներս ուտեք, հասցրես բաներ է թվում։ Ոչ։ Չի լինելու դա։ Բայց Վահագն Ալեքսանյանը ասեմ, որ հետաքրքիր միջանկյալ բան արեց, առաջարկություն արեց։ Մարդը առաջարկեց, այսպես անենք։ Նրա հրապարակային մասը, որը կարա հրապարակային լինի, եկեք կազմակերպենք հանրային լսումներ, հասարակական գործիչներ կգան եւ այլն, կազմակերպենք հանրային լսումների միջոցով հասանելի դարձնենք հանրությանը։ Ինչին Անդրանիկ Քոչարյանը, որ այդ հանձնաժողովի նախագահն է, դեմ չէր։ Ոնց հասկացա ընդդիմությունն էլ ռեակցիաներով, որովհետեւ խոսք տես չեղավ, բայց ռեակցիաներից ելնելով իրենք էլ ոնց որ թե դեմ չէին։ Ոստի մենք հանրությունով կսպասենք, թե այս առաջարկի հետ ինչա լինում գետնի վրա, որովհետև այո 44 օրյա պատերազմի վերքերը չեն լավացել, անգամ ասեմ կան վերքերի որոշակի ուղղություններ, որոնք դեռևս արնահոսում են։ Եվ այնքան հարցեր են նետվել դաշտ, ու ցավոք սրտի 44 օրյա պատերազմը այնպես է քաղաքականացվել ու շահագործվել քաղաքական նպատակներով, որ դա պարզաբանելու պահանջարկը մեծացել է ու չէր էլ կարող այդ վերքերը սպիանալ։ Գոնե որոշակիորեն։ Եվ դա մշտապես եղել է իհարկե ընդդիմության կողմից։ Տեղի եւ անտեղի։ Սկսած իրենց ես անգամ այդ ժամանակները մեր հաղորդման շրջանակներում անընդհատ մատնանշել ենք։ Սկսած հենց այնտեղից, որ իրենց նախընտրական այդ բանը գովազդային տեսահոլովակը 44 օրյայի խոցվող տղերքի, սպանվող տղերքի տեսարաններն էին։ Ու ես վստահ եմ, չգիտես ինչի, լավ արդեն ծանոթ լինելով նրանց բարոյական եւ մարազմատիկ կերպարին, վստահ եմ, որ 26-ի ընտրությունների իրենց գովազդային հոլովակը դրանից պակաս չի լինելու։ Այսինքն դրել էին մի հատ գովազդային հոլովակ, որը կարող էր Ալիևը դնել իր նախընտրականի համար, որ ինքը ընտրվի, ցույց էր տալիս, թե ոնց է հաղթում։ Հասկանում եք։ Եթե չեք հիշում, մի օր անպայման կհիշացնեմ։ Այդ տեսահոլովակները կան, չէ՞։ Հիմա Գեգամ Մանուկյանը դուրս է եկել խոսում է 44 օրյա պատերազմը քննիչ հանձնաժողովը ինչի չի հրապարակել։ Իսկ դու ինչի չէիր դու սրտացավություն չունես։ Դու առհասարակ դաշնակցության ձեռագիրն է դա խառնակցություն անելը։ Նախ սկսենք այնտեղից, դուք չեք ուզում վերանայել ձեր կուսակցության անունը։ Չեք ուզում վերանայել, որովհետև եթե 1890 թվականին հայ հեղափոխականների դաշինքը ուներ հեղափոխական արդարացված պատկերացում ըստ իրենց, որովհետև խոսքը կայսրությունների մասին էր։ Եթե օրինակ 20-ից հետո խորհրդային կարգերի ժամանակ դեռևս ուներ, չնայած գործում էր արտերկրում, եթե 90-ականներին դեռևս ուներ, չնայած որ չգիտես ինչի պաշտոնական հայտարարություններով կողմ էր Հայաստանի չանկախացմանը,
Այնուամենայնիվ, էլի անվանումը տենց հեղափոխական, չէ՞, այսինքն կայսրությունների դեմ լինելու մասին էր։ Հիմա Հայաստանի Հանրապետությանը ինչով եք դեմ, որ էլի հեղափոխական դաշնակցություն եք համարվում։ Ում հետ եք դուք դաշինքի մեջ։ Ում հետ։ Ում հետ եք դաշինքի մեջ, որ ուզում եք ինչ-որ ու ինչ եք ուզում։ Ում դեմ եք ուզում, հեղափոխությունը ինչի դեմ։ Տրամաբանական կողպեքներ ա կախած, որոնք ոչ մի կերպ չեն ուզում, կողպեկը կախել, բանալին շպրտել են, կորցրել են, մոռացել են, իրանք էլ են մոռացել ինչի մասին են, զավթել են իրական դաշնակցականների գաղափարախոսությունը, նստել ու ռուսականություն են խաղում, իմիջիալոց տեղյակ եք, որ հիմա էլ Դուգինն ա խոսել Հայաստանի և ոչ միայն Հայաստանի, մյուս ազգային պետությունների չլինելու մասին, տեղյակ եք, թե կարող է Զախարովան էլի վեր կենա ասի, որ դե էդի Դուգինի անձնական կարծիքն է, ոնց որ ասում է Սալավիովի անձնական կարծիքն է, Ես հրապարակային հեղինակավոր մարդկանց ռուսական դաշտում անձնական կարծիքները չեք զգում մի տեսակ լուրջ տրամադրություններ ա սկսում փոխել ինչ-որ մի պետությունում, Բնական է, որ ոչ մի քաղաքական գործիչ իր անձնական կարծիքը տենց չի ձևակերպելու, չերեզներով ա ձևակերպելու, ոնց որ օրինակ դուք լրագրողների միջոցով։ Լրագրող ասելով ընդդիմադիր լուսաբանողների միջոցով։ Ասելիք չունեք, ձեր տիրույթն է։ Ոնց եք հենց մի հատ արևմուտքից դեռ նմանատիպ բան չի հնչել Հայաստանի դեմ։ Գոնե մի հատ։ Էլի դուք եք գնացել բացել Ֆրանսիայում մի հատ եսի մինչ անծանոթ բան, կայք, ընդեղով մի հատ հայտարարություն արել, ըստեղից վերցրել այդ հայտարարությունը, թե տեսեք ֆրանսիական կայքը ասում է։ Բայց այդ կայքից կի ֆրանսիացիները կուրսին տեղյակ չեն։ Այսպես բաներով ուզում եք մարդկանց խապել, թե տեսեք արևմուտքն էլ մի բարի պտուղ չի իբր։ Հա, ոչ մեկն էլ բարի պտուղ չեն, բա իհարկե։ Բա դու պետություն ես, դու պիտի քո պետության շահերը դիտարկես։ Բնական է, որ ոչ մեկ մեր սիրուն աչքերի համար չի աշխատում։ Ամեն պետություն աշխատում է իր պետական շահերից ելնելով, բայց արի ուտես, որ Հայաստանի Հանրապետության պետական շահերը Ռուսաստանի Դաշնության մասնավոր շահերն են։ Ըստ դաշնակների ու մնացածների։ Քոչարյանը Սերժա, Սամվել Կարապետյանական, ոչ ամել անունները սենց շատ չասեմ, այդ դաշտի, ռուսամետ դաշտի։ Ընդ որում այդ են պարագայում, երբ մենք գտնվում ենք ըստ Ռուսաստանի Դաշնության եւ ըստ մեր ռուսամետ քաղաքական գործիչների, գտնվում ենք Ռուսաստանի Դաշնության ազդեցության գոտում։ Ասենք Հայաստանի Հանրապետության անվտանգային բոլոր կառույցները ռուսականացված էին։ Իսկ ինչ եթե դուք այնպիսի կառավարում տարած լինեիք անկախ Հայաստանի Հանրապետությունում, որ մեր անվտանգային ներքին եւ արտաքին բոլոր կառույցները ավելի շատ եվրոպականացված լինեին։ Ոնց եք կարծում, օրինակ 44 օրյային ինչ կոչեր կհնչեին, ինչ տեսակ կլինեին այդ կոչերը, կամ ինչպիսի աջակցություն կլիներ, թե չէր լինի։ Այսինքն ռուսական ազդեցության գոտում նստած, բոլոր անվտանգային համակարգը Ռուսաստանի ձեռքը տված, դուք այսօր անամոթաբար կանգնում ասում եք, բայց Թրամփը 44 օրյային տեսակ ինչ ասեց։ 44 օրյային Թրամփը ինչ ուզեր կարար ասեր։ Եվրոպան է թվում։ Ցանկացած մեկը, որովհետև դա Ռուսաստանի Դաշնության Բոստանն է։ Ով է ում Բոստան մտնում։ Են դուք են ռուսներ, ձեր որոշածն է։ Ասում են, չէ՞, տենց է տրամաբանությունը։ Ինչի պիտի մտնեն, որ մի հատ էլ ուղիղ առճակատման գնան ուրիշի հետ։ Եվ դուք այսօր դա վերցրել վաճառում եք հասարակության վրա։ Այ տեսեք արևմուտքը մեր մասին չմտածեց։ Իսկ մենք արևմուտքի մասին ենք մտածել մեր 30-ամյա բանը կառուցելուց, համակարգը կառուցելուց։ Աշխատել ենք նրանց հետ։ Աշխատել ենք մի բանի շուրջ, բերել հասրել ենք մի հատ կարևոր կետի 13 թվական։ Ու կցել ենք պետության հեղինակությունը հավասարացրել ենք 0-ի, պետությունը խապել է արևմուտքին, ասել է մենք գալիս ենք այդ ճանապարհով, վերջի օրը մի գիշերում կանգնել ասել է չաո,
Բայց ինչի 20 թվականին բան չային, որովհետև խապել ես իրանց։ Պիտի վճարես դրա համար։ Այո, երբեմն հազարավոր մարդկանց կյանքի գնով։ Աշխարհը այդպեսին է, այո, խիտենց խաղու պարա։ Իհարկե դաժան է եւ անարդար, ինչպես սիրում են ժամանակ առ ժամանակ ասել քաշվածները, անխելքները, ովքեր որ վերջում են հասկանում թե աշխարհն ինչ է։ Բայց դաժանության ու անարդարության մեջ դու կոպ ճանապարհը պիտի գցես ու գնաս, հեշտ է։ Չեք կարողացել, հիմա ինչ եք խանգարում։ Ինչ եք շահարկում 44 օրյան։ Գեղամ Մանուկյան։ Ես իսկապես ցավում եմ, մախր որ եղբայրդ գերության մեջ անես, կուզեի գերության մեջ չլիներ։ Դու չես պատկերացնում նա գերության մեջ լինելով որքան է քեզ փրկում։ Թե չես սկսած եղբորդ գործունեությունից, զորամասում ինչպիսի գործունեություն է ծավալել։ Վերջացած 44 օրյա իրական պատասխանատուներից այնպիսի պատասխաններ կստանա իր այստեղ, որ էլ արսելու չի, այդ խոսույթիդ համար։ Ու ես կարծում եմ, որ ազգային ժողովում էլ հարգում են այդ հանգամանքը, դրա համար շատ չեն խորանում։ Բայց դու շահագործում ես այդ հանգամանքը։ Այո, հանրությունը ունի պահանջ, ուզում է իմանա 44 օրյա իքնող ազգաժողովը ինչա քննել, ինչա պարզել։ Վերձիկտին ուզում է ծանոթանա։ Բայց նաև հասկանում են, երբ որ ասում են, որ այդտեղ գաղտնիություն կա։ Այդտեղ որոշակի շահեր ու իրավունքներ կան, որոնք որ ոտնահարվում են։ Դրա համար է դրված գաղտնիության կոդը, որ չհրապարակվի։ Հրապարակային մասն էլ են Վագնա Ալեքսանյան հստակ առաջարկը արեց, Անդրանիկ Քոչարյանն էլ ոնց որ դեմ չէր, լինելով նախագահ այդ հանձնաժողովի։ Գնդակը ձեր դաշտում է, որոշեք, ասեք, ես որպես հանրային մարդ ունեմ ցանկություն գտնվելու այդտեղ, ընդ որում 44 օրյայի բովով անցած ու ինֆորմացիոն բովով ավելի շատ անցած ու հասարակական կազմակերպության ղեկավար։ Ես կլինեմ այդ հանրային քննարկումներին ու այդ հանրայնացնելու մասը իմ գործունեությամբ պես թե այնպես ժամանակ առ ժամանակ կհանրայնացնեմ։ Ընդունեք հրավերը։ Եվ գանք հունվարի 27-ի խորհրդին։ Երկրորդ առաջարկը, որը ներկայացրեց Գեգամ Նազարյանը եւ Բաբկեն Թունյանը, ոնց որ մի խոսքով համատեղ, չէ, Ռուբինյանը, համատեղ ձեռնարկա ընդդիմության եւ իշխանության, որ ունենանք այդ հիշատակի օրը, հա, մի հատ հիշատակի օր բոլոր ժամանակների մեր հերոսներին նվիրված, ոչ թե լացի օր։ Ես այդ լացուկոցին իսկապես դեմ, այլ հիշատակի օր, հարգանքի տուրք մատուցելու օր, Հայկ Նահապետի ու իր զինվորներից սկսած մինչև վերջին ժամանակներ, հունվարի 27, ու ինչի է ընտրվել այդ օրը, դեմ պիտի չէ մի հատ օր լինի, որպեսի հունվարի 28-ն էլ, քանի որ բանակի օրն է, հաջորդ օրն էլ այդ խորհուրդը լինի, էլի այսօր հիշատակ ենք, հարգում ենք եւ խոնարհվում ենք մեր հերոսների առաջ եւ այսօր հաջորդ օրը փառաբանում ենք մեր պետականությունը, մեր պետականության հենասյուն հանդիսացող բանակը։ Այսա շատ խորհրդանշական անցում է։ Շատ, որովհետեւ շատ դեպքերում նույն հունվարի 28-ին շատ քաղաքացիներ արդարացիորեն դարձյալ գնում են հիշատակի պանթեոններ, որպեսի չխեղաթյուրվի, իսկ դա իսկապես էներգետիկ առումով շատ վատ կարա անդրադառնա մեր վրա, Ժողովուրդ ջան, խնդրում եմ ուշադիր լինենք այստեղ, որպեսի այդ ամեն ինչը չխառնվի իրար, սա հունվարի 27-ին, սա 28-ին, եւ կար կարծիք, որ կողմ կլինեն բոլորը։ Իսկ ինչ պատասխանեց Արծվիկ Մինասյանը, արդեն կանդրադառնանք կարճ դադարից հետո։ Կարճ դադար մեր եթերում։
Վերադառնանք, սիրելի հեռուստադիտողներ։ Եվ հանուն անկեղծության պետք է ասեմ հետևյալը։ Արծվիկ Մինասյանի հայտարարությունից հետո, որպես խմբակցության քարտուղար, եթե չեմ սխալվում, հայտարարությունից հետո ես տեղյակ չեմ ոնց է քվեարկվել, որովհետև այդ բան արդեն ձայնագրում ենք հաղորդումը։ Բայց երեկոյան արդեն ամեն ինչից տեղյակ կլինենք, վաղը կանդրադառնանք ոչինչ, մեր աշխատանքային շաբաթն էլ նոր է սկսվել։ Այնուամենայնիվ Արծվիկ Մինասյանը այս պայդրությամբ ցույց տվեց, որ իրենք ունեն որոշակի անհամաձայնություն օրվա ընտրության հետ։ Եվ ես իսկապես չգիտեմ, ոնց կքվեարկեն։ Գիտեք ինչ, այդ քննարկումները մինչև վերել հաստատելը, քննարկումները մինչև քվեարկությունը արել եք։ Ու հեչ պարտադիր չի ձեր սենյակային քննարկումը բերեք մի հատ էլ ազգային ժողովի քվեարկության օրը քննարկեք, որ ժողովուրդը տեսնի, որ այ դուք այդ քննարկումների մեջ եղել եք։ Հեչ պարտադիր չի։ Եկել եք եզրահանգման, թե ոչ, խնդրեմ, դեմ, կողմ ձեռն պա։ Որովհետև այդտեղ նաև առհասարակ այդ ռազմավարությունը վատ ռազմավարությունն է, որովհետև դանդաղում ազգային ժողովի կարևոր աշխատանքների կարևորությունն ու տեմպը դանդաղում է։ Եթե ազգային ժողովի դահլիճում մի հատ էլի պիտի քննարկում կազմակերպեք, ինչ եք պարտա ու ցույց տաք, թե դուք այնտեղ ինչ եք քննարկել, էլ ինչ եք այնտեղ քննարկում, բերեք այստեղ քննարկեք։ Մի հատ այնտեղ եք կորցնում, մի հատ այստեղ եք կորցնում։ Իսկ այդ օրը եւ օրերը, արդեն ամիսները եւ տարիները, որոնք որ կորել են այսպես, կարող էր ծառայել մեր պետությանը։ Չէ, կարելի էր այլ հարցով զբաղվել։ Բայց ինչ ստացվեց, Արծվիկ Մինասյանը ասում է, մենք ունեցել ենք որոշակի կոնսենսուս, ինչ որ մի ժամանակ, երբ որ առաջարկա եղել խաչվերած տոնին, թե հաջորդ օրը, մի խոսքով կապել խաչվերած տոնի հետ, այդ օրը, օրի ընտրության հարցում մենք դժգոհություն ունենք, օրվա ընտրության։ Եվ անգամ Ռուբինյանն էլ ոնց որ թե համաձայն էր, որ կարելի է խաչվել։ Դա այո, կարող մի բան համաձայն լինի, դա քննարկում է։ Քննարկում։ Բայց խաչվերած տոնը փոփոխվող օր է։ Այ հաղորդման սկզբում երբ որ ասում են լղոզել է անընդհատ, ու շրջապտույտներ ստեղծել է։ Այստեղ է կայանում։ Ինչի Ու ոնց ասում, ասում է դա այն օրն է, որ մենք ամեն օր էլ պետք է հիշենք, այս այն օրն է, որ գիտեք ինչ, մարտի 8-ն էլ նենց օր է, որ ամեն օր էլ մենք հիշում ենք, որ կին ունենք։ Դե եկեք մարտի 8-ն էլ, ասում է թողնենք գնա ապրիլի 7-ը, հունվարի 28-ը, մենք բոլորս գիտենք, որ բանակ ունենք։ Ինչ ասես, վարդավառը բոլորս էլ գիտենք, դե մի հո այդպես չի։ Հիմա, չէ, վարդավառներ փոփոխվող կներեք։ Պիտի ֆիքսվի, թե չէ հույս դնել, որ հասարակությունը այսպես թե այնպես հիշում է ամեն օր, դա սխալ է, հասարակությանը ինչ է հիշացնես, այդ էլ կհիշի, ինչ է ամրագրես նրա ուղեղում, դա էլ կհիշի, որովհետև եթե հասարակությունը, հազար ներողություն, սիրելի հասարակություն, այո հասարակությունը շատ կարճ հիշողություն ունի, դա ոչ թե անհատները, հասարակությունը որպես միավոր, դա գիտական լրջագույն թեզերով ապացուցված փաստ է։ Եվ հասարակության այդ հիշողության կարճատևությունն էր, որ օգտագործվեց 350,000 երկու խմբակցությունով ձեն գողացակ։ Ու դուք շատ լավ գիտեք դա։ Դուք ինչ եք գնում նրան, որ հասարակությունը չգիտեր, որ սեպտեմբերի 21-ը անկախության օրն է։ Հիմա ինձ ասեք, քանի անկախ մարդ եք տեսել Հայաստանում։ Հայաստանի Հանրապետությունը անկախ երբ եք տեսել։ Հասարակությունը գիտի,
եկեք ճանենք, դե մի ամեն օր էլ կա։ Հիմի խաչվերած տոնը, ինքը փոփոխվող տոն է։ Փոփոխական է, ինքը ֆիքսած օր չի։ Մայրատորը հայտարարում է, թե խաչվերած տոնը երբ է լինելու։ Այո, խաչվերած տոնի խորհուրդը մեծ է։ Վասն նահատակած, Վասն Հայրենյաց ու բայց այստեղ միանում են նաև բոլոր հասարակ մարդիկ։ Բոլոր հասարակ մարդիկ նույնպես ովքեր մահացել են։ Եվ Ռուբինյանը շատ ճիշտ նկատեց, ասեց ես ու դու մի օր մահանալու ենք։ Ու ինչի պիտի մենք հիշատակվենք այդ խորհուրդը ունեցող օրվա շուրջ, ինչի համար։ Չէ՞ որ մենք չենք զոհվել ռազմաճակատում։ Շատ ճիշտ է ասում։ Այո, այդ հիշատակի օրը միայն հիշատակի օր չի, որ Վլադիմիր Վարդանյանն էլ շատ ճիշտ է ասում։ Միայն հիշատակի օր չպիտի լինի, որ այս օրը չգնացինք գործի։ Լավ, այսօր բանի օր է, հիշատակի օր է, գործի չենք, երեխեք ջան, եկեք գնանք մի քիչ ֆրֆրանք, չէ՞։ Այս հիշատակի օրը պետք է ավանդական գործառույթներով լցվի։ Միջոցառումներ կլինեն դրանք, նախապատրաստական աշխատանքներ կլինեն դպրոցներում, տարբեր վայրերում, կլինեն ֆիլմեր, կլինեն ցուցադրություններ, կլինեն ինչու ոչ թանգարաններ այցելություն, բայց հանուն այ մենք նմանատիպ թանգարան չունենք։ Այ տեսնում եք, խոսում ենք, միտքը առաջանում։ Մենք չունենք նմանատիպ թանգարան, որտեղ կարելի է ծանոթանալ ոչ թե մեր պատմությանը, այլ կարելի է ծանոթանալ մեր հերոսներին, բոլոր ժամանակների, իր խորհրդանշական բաներով եւ այլն չունենք։ Ոնց որ թե եթե առանձին վերցած ունենք բան չէ, ասենք, չգիտեմ, երկրորդ համաշխարհային պատերազմում մանումենտի այդ բանը ունենք Արցախյան պատերազմում ինչ որ անկյուններ կլինեն ու կան, բայց այդ թանգարանը չունենք 4500 ամյա կարելի է շատ մեղմ համեստ փոքր եղածով սկսել, հետո վստահաբար կհարստանանք, անգամ ցեղասպանության թանգարան ունենք, սա պետք է մտածել։ Մի խոսքով, սա կարող կլինի դարձյալ այդ ամեն ինչի շրջանակներում, այսինքն դրա գնահատականը պետական մակարդակով ու հասարակության մասնակցությամբ կարևորվում է ինչը դաստիարակությունը։ Այ որ ասում ենք պետական դաստիարակություն, այդ պետական դաստիարակությունը պետական դպրոցների մասին չի։ Պետական ռազմավարական դաստիարակություն, ինչ քաղաքացի է ուզում տեսնի վաղը, ինչ հասարակություն է ուզում ունենա վաղը։ Ու այս առումով շատ անելիք կա, շատ։ Սկսած ֆիլմերից, մուլտֆիլմերից շատ անելիք կա։ Դաստիարակչական շատ աշխատանք կա անելու։ Բայց արի ու տես, որ Արծրիկ Մինասյանի սրտով չէր, ասում չէ ախպեր, խաչվերած տոնին քանի որ չի, մենք էլ ուրախացել ենք, որ կարա լինի այդպես, ու մենք համերաշխ բոլորիս համար այդ օրը ընդունելի կլինի ու մենք այդ օրը բոլորս, բան, չէ, որ տենց մենք մի քիչ հարմար չի մեզ վերջ։ Դե հարմար չի, չգա չտոնեք, 27 հետ կապ չունենաք դուք։ Այսպես թե նենց չի, որ մի առանձնակի կապ ունեք, որովհետև պետության դեմ արշավողներից մեկն էլ դուք եք։ Եվ ես պատկերացնում եմ, նույն այս ընդդիմադիր լուսաբանողները, որ լրագրող են կոչվում, եթե ասենք իշխանության ներկայացուցիչ մեկը այս ձևակերպմամբ ներկայացներ, վայ, ես մի պատկերացնում եմ համացածը ոնց պայթելուց կլիներ, այ տես ու վայ, անգամ վերնագրեր եմ տեսնում արդեն։ Բայց այստեղ բնականաբար ոչինչ չեն խոսելու։ Բացարձակ ոչինչ չեն խոսելու։ Բնական է։ Սա ինձ համար ցավոտ, շատ ցավոտ տեղ։
որովհետև ըստ էության մենք այս իրականության մեջ ենք հայտնվել հենց 44 օրյայի ու դրան հաջորդող բոլոր տեսակ լեզունների ու գործողությունների արդյունքում գործողությունների, հակագործողությունների, ազդեցությունների, հակազդեցությունների, այս ամեն ինչի արդյունքում մենք հիմա այսօր ենք։ Ու եթե հետնենք, ինչպիսի գնահատական կարող ենք տալ, լավ է, որ այսօր ենք։ Իսկ եթե այսօրը մի քիչ ավելի վառ լիներ, իսկ եթե այսօրը ավելի մուգ լիներ, այս ամեն ինչը դրա արդյունքում է, եւ այսօրվա ազդեցություն հակազդեցությունները վաղվա այսօրն է լինում, մյուս օրվա, այն մյուս օրվա ներկան է լինում։ Քո ներկայում արած գործունեության արդյունքում է, որ դու կարաս ապագայից խոսած, բայց այդ ամեն ապագայի ամեն մի օրը այ հենց այսօրն է, այո։ Այսօրվա քո աշխատանքն է քո ապագան, քո մոտեցումը։ Այդպես լողացող օրեր եք սաղ դրել, որ չենք ֆիքսում։ Հեսա էլի կգնան գովազները։ Վալենտինի օրը բանսս բաներ կգնա, չէ՞, վստահաբար։ Սուրբ Սարգսի մասին ոչ մի խոսք չի լինելու։ Չի լինելու։ Որովհետև մայրաթորը Գարեգին բն երբեք չի աշխատել ազգային ավանդական տոները առաջին պլան բերելու ուղղությամբ, երբեք։ Այո, դա է հենց պատճառը, որ մենք Վալենտինը կնշենք հեսա մեծ շուկով, ոնց է մտել Վալենտինը։ Սուրբ Սարգիսը տենց ով երբ պատայի, ոնց պատայի։ Սա օրինակներից մեկն է Ջայլոց։ Մենք շատ եկեղեցական տոներ կա, որ այլ կերպ ենք նայում, եւ տաղավար տոներ եւ այնպես։ Խոսում ենք այլ բաներից, եւ անում ենք այլ բաներ։ Ինչպես որ ամանորը։ Ամանորը ինչ է։ Ասեմ, մինչև խորհրդային կարգերի հաստատումը նոր տարի այսպես չեն նշել։ Չեն նշել։ Նշվել է Սուրբ Ծննդյան տոները։ Բայց քանի որ խորհրդային միությունը դեմ էր կրոնական որևիցե ուղղության զարգացմանը եւ աթեիստներ էին, նրանք պիտի խամրացնեն ծննդյան տոները ցանկացած ձևով։ Արգելքներ եւ այլն, բայց մյուս կողմից խնդիր էր առաջացել, երբ որ ձմեռը հանում ես ծննդյան տոները, ձմեռն ամբողջությամբ մի տեսակ բան է մնում։ Ինքը այտենց ծանր է մնում, էլի, ոչ մի լուսավոր կետ չի լինում։ Եվ ժողովրդի միջից դժվար կլինի հանել այդ տոները։ Ուստի ինչ կարելի է անել, ահա, եկեք մտցնենք նոր տարի նշելու ավանդույթը։ Ընդ որում սկսեցին նշել պետական մակարդակով, իսկ հասարակությունը շատ արագ վերցնում է այն, ինչը որ պետական մակարդակով նշվում է։ Նոր տարի է սկսվում, եկեք նշենք։ Տարին աշխատանքային տարի է սկսվում։ Հա։ Հետո որոշեցին մի հատ էլ այդտեղ Այ հենց այդտեղ պետք էր ինչ-որ խորհուրդ ավելացնել, չէ, ինքը պետք էր որոշակի ավանդույթներով լցվել է այդ տոնը, օրինակ ոնց է հիմա պարոն Վարդանյանն ասում, որ պետք է ավանդույթներով լցնել այդ 27-ը, որ ինքը ավելի ուրիշ ձև ամր, շատ ճիշտ բան ասում, հենց այդպես եղավ նա։ Տոնածառը, ծառ դնենք, զարդարենք, չնայած օրինակ մենք ունեցել ենք այլ բան, մենք ունեցել ենք նավասարդ ընդեղ եւ այլն, բայց ամեն ազգերը պետք է մի բան արվեր սովետի ժամանակ, բերին տոնածառ։ Էլի դատարկա, էլ ինչ անենք, արա մի րոպե, այնտեղ անենք ինչ-որ Սանտա Կլաուս է գալիս, բան, բայց Սանտա Կլաուսը նույնպես կապված է հավատքի հետ, որովհետեւ Սանտ Կլաուս, Սուրբ Կլաուսն է դա, որը ծննդյան տոնին է գալիս։ Ըստ, բաների, համենայն դեպս առաքելականով չէ։
որովհետեւ Ուկրաինայում էլ է նշում, ես չգիտեմ հիմա դա միայն կաթոլիկներինն է, թե կաթոլիկ ուղղափառներինն է, մի խոսքով։ Սենտ Կլաուսը չի կարա գա։ Ուրեմն եկեք, բայց մի բան պիտի լինի, ինչ որ սպասում, երազանք պայեն մարդիկ եւ այլն։ Լավ, ձմեր պապի, ձմեր պապի, գոնե մի հատ նորմալ ռուսերենով Դեդուշկա Մորոզ, вообще ցուրտ պապի։ Հա։ Ու վերջ, զարթարեցին դա։ Դրանից հետո հիմա մենք սննդյան տոները երկրորդում ենք նոր տարում։ Այդ որ ծննդյան տոները դարձյալ առաջնային կդասենք։ Այս որոշակի խեղվածության միջից նույնպես դուրս կգանք։ Չնայած ես սիրում եմ ամանորը, հարցը դա չի։ Ես չեմ ասում կոչ չեմ անում նոր տարի չնշել է սա։ Սա պատմությունը եւ կարելի է սրա շուրջ ունենալ տեսակետ։ Հիմա ծննդյան տոները կտրիճը թույլ է տվել, որ երկրորդեր են անկախ պատմության շրջանակներում մեր պետության անկախությունից հետո պիտի նորից սրանք դառնային առաջնային։ Այ որ խոսում են ազգային հայրենիք, այս կողմ այ ազգային ավանդույթները պիտի գային դարձյալ առաջին պլան։ Այնքան չեկան, կամ եկան այնքան վատ ձևով եկան, խեղված եկան, որ աղանդները սիրով զբաղեցրեցին բոլոր բաց տեղերը։ Հիմա աղանդների ձևավորման մեջ Հայաստանի Հանրապետությունում մեղավորության առաջին չափաբաժինը ում է պատկանում, եկեք միասին գուշակենք 3 անգամից։ Ու այսպես մենք ժամանակի հետ երբեմն թշնամիների ձեռքով, երբեմն մենք ինքներս մեր ձեռքով, մենք կորցնում ենք մեր ազգային դեմքը, մենք կորցնում ենք մեր գիտակցությունը ազգային, մենք կորցնում ենք մեր հիշողությունը, մենք կորցնում ենք մեր ավանդույթներն ու մշակույթը, եւ մենք կորում ենք։ Եվ ինչ որ մի պահի դուրս են գալիս, խոսում ենք հայուգենից, դիճում ենք, թե որն է իսկական հայկական, որը չէ, վիճում ենք, թե իսկական հայը ում հետ պիտի թշնամություն անի, ում հետ բարեկամություն, այնինչ, սկզբի համար լավ կլիներ մի հատ մեծ հայլի ունենալ, շատ մեծ հայլի, մտ կանգնենք այդ հայլում մոտ ու ամեն մեկս գտնենք մեզ, մեր արտացոլանքը այդտեղ, ու մտ նայենք մենք մեր դեմքին, մենք մեր հոգուն, մենք մեր գիտակցությանը, մենք մեր ըմբռնողունակությանը, մենք մեր քրիստոնեությանը, չեմ կարծում, թե գեղեցիկ պատկեր կստացվեր կամ գոհ կլինեինք այդ արտացոլանքից։ Ինչևէ, հաղորդման վերջնամասում թույլ տվեք ասել հետևյալը։ Հայաստանի էլեկտրացանցերի 2026 թվականի ներդրումային ծրագրով նախատեսվել է Երևանում եւ Հայաստանի Հանրապետության մարզերում հիմնովին նորացնել շուրջ 500 կիլոմետր օդային էլեկտրահաղորդման գծեր եւ շուրջ 100 կիլոմետր մալուխային էլեկտրահաղորդման գծեր։ Այս մասին սոցցանցերի էջում հայտնել է ՀԵՑ-ի ժամանակավոր կառավարիչ Ռոմանոս Պետրոսյանը։ Դա ըստ նրա զգալիորեն կավելացնի բաշխման ցանցում սպառման ծավալների մեծացման եւ բեռի ավելացման հետևանքով առաջացող վթարների թիվը։ Պարոն Ռոմանոս Պետրոսյան, շնորհակալություն է ծրագիրը բերելու, հաստատելու եւ իրականացնելու համար ջանքեր չխնայելու համար, բայց ես իսկապես տեղյակ չեմ, կուզեի տեղեկանալ։ Եթե կարելի է այդ մասով հրապարակում լինի, չնայած ես Facebook-յան գրառմամբ նույնպես կդիմեմ ձեզ խնդրանքով։ Գորիսից մեր քաղաքացիներն են զանգահարում։ Այնտեղ կա մի հատված, սնուցող մի հատված, ոնց հասկացա, մի 3 հատված կա, մեկը մշտապես ամեն օր գրեթե անջատվում է։ Ամեն օր։ Անհնար է արդեն դարձել, ոնց որ ասում են յոլա գնալ է դրա հետ։ Էլ
խանութներից սկսած, տներից վերջացած անջատվում է, մարդիկ դուրս են գալիս, նայում են, այն մյուս հատվածներում կա, այդ հատվածում անընդհատ անջատվում։ Ես կարող եմ մանրամասներ ներկայացնել եւ կխնդրեինք պատասխան մոտավորապես, գուցե սա մտնում է այս ծրագրի շրջանակներում, եթե ոչ կխնդրեինք ապա ներառել կամ գոնե այս հարցին պատասխանել, որովհետեւ հասարակության լայն զանգված այդ խնդրից շատ է բողոքում, իսկ Գորիսը այսօր մեր համար ռազմավական կարևորության այն առաջնային քաղաքներից մեկն է, բոլորս ենք հասկանում, եւ եթե ես ապրելուց լինեի մեկ այլ վայրում, ես նույնպես կընդունեի միևնույնն է, դա որ այո առաջնայինները առաջնային են, անկախ նրանից, որ մարդու իրավունքները հավասար են, գոյություն ունեն այլ շահեր։ Ես խնդրում եմ տեղեկացնեք այդ 500 կիլոմետր օդային եւ 100 կիլոմետր մալուխային այս ամեն ինչ փոփոխության մեջ, ծավալուն փոփոխության մեջ դա ներառված է թե ոչ, որովհետեւ այնտեղ էլ արդեն անհնար է, անգամ հնարավոր է ես այս 2 օրը առաջանամ Գորիս լուսաբանելու համար մարդկանց խնդրանքը եւ ներկայացնենք իրական պատկերը։ Շնորհակալություն, եթերում Ազատ շփումներ, կհանդիպենք։